մի վարքյանով անդրադարձ կատարեմ էլի մամուլին անդրադարձ կատարեցի որ ճիշտ է գիտեին որ Նիկոլը նախկինում փողով նյութեր գրող է իրեն հրճակել էր լրագրող չնայած լրագրությունից բավական հեռու անձնավորություն էր սակայն անդրադրվեց այո եւ այնպես ինչպես որ մեր հասարակությանը բաժանեց պարակտես Մահատմա Գանդիի կրկնօրինակ հոր նման պարակտեց սևերի ու սպիտակների, այնպես էլ մամուլը զանգվածային լրատվական միջոցները պարակտեց իշխանական, այսինքն Նիկոլական և ընդդիմության։ Նախկինում, երբ որ ընդդիմադիր են եղել անձամբ, ես իմ մասին եմ խոսում, հանրապետական կուսակցության իշխելու պայմաններում հայելի ակումբում կոնկրետ այս հենց այս ակումբում բազում անգամներ առիթ եմ ունեցել ասուլիսով հանդես գալու եւ շատ լավ հիշում եմ Նիկոլ որ որևէ լրատվամիջոց չէր բացակայում լրատվամիջոցների խոսափողերը եւ ձայնագրիչները տեղադրում էին լրագրողները մեկը մյուսին խնդրում էին կնայեք իմին ու դրսում էին սպասում ի՞նչ տեղի ունեցավ Նիկոլ Մի հատ կբացատրես այս մասին։ Ու քանի որ մեր երկրում միակ մարդը դու ես, ով զբաղված է բոլորիս խնդիրները լուծելով, ասեմ, որ այսօր մի փոքր հոդացավ ունեի աջ ոտքում։ Մի հատ ուղիղ եթերով մտնես, տեսնես ինչ են կանելու։ Մեկ էլ քանի որ պարտադրել ես դիմակներ, ես քո կարծիքն եմ հաշվի առնելու եւ քո ճաշակը։ Ես դե քո պարտադրածն է պետք է անեմ, ասել ես դիմակներ։ Խնդրում եմ ուղիղ եթերով անդրադարձ կատարես։ Այս դիմակն եմ կրելու, որը ասես ենել կրելու եմ Նիկոլ Փաշինյան։ Թե այս դիմակը որն է քեզ ավելի շատ դուր գալիս, ասես թե որ դիմակը պետք է կրեմ դիմակահանդեսին մասնակցելու համար։ Եվ նաև ասեմ, որ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացու անձնագիրը ևս ինձ մոտ է, եւ եթե քո ոստիկանները, դրանք իրականում մեր ոստիկաններն են, բայց քեզ համար այս պահին ծառայող ոստիկանները ինձնից ոստիկան անձնագիր պահանջեն, իմ անձը հաստատող փաստաթուղթը լինելու ես սա։ Եվ հիշեցնեմ, որ դու սրա համար ծախսել ես մեր պետական բյուջեի պահուստային ֆոնդից ահռելի գումար 3.5 միլիարդ։ 3.5 միլիարդից 2.5 միլիարդ 500-ը տվել ես պարոն Տիգրան Մուկուչյանին, երբ ընդդիմադիր էիր աշխատում, Տիգրան Մուկուչյանի մասին շատ լավ խոսում էիր, ինչպես քեզ թելադրում էին ականջակալի միջոցով կամ Բաղրամյան 26-ում։ Իսկ հիմա դու Տիգրան Մուկուչյանին տալիս ես, որ տվեցի, որպեսզի կազմակերպեր սահմանադրական բարեփոխումների հանրաքվե, որը իջիք դարձրեցիր։ Եվ նաև ասեմ, պարոն Նիկոլ, որ ուր են պինցետը եւ տնական օղին։ Ինչու այլևս պինցետով եւ տնական օղիով չես պայքարում կորոնավիրուսի համաճարակի դեմ։ Իսկ այն հիմա անդրադառնանք սահմանադրական դատարանին, ինչը որ 3 տեղի ունեցավ մեր երկրում, սա եկավ մեկ անգամ փաստելու, որ Հայաստանի Հանրապետությունը մեկ հոգեկան հիվանդ, շիզոֆրենիկ անձի չէ, ինչ որ տենց ծնված ինչ որ էակի ձեռքում է։ Ցավալի իրականություն, գիտես Նիկոլ, դու դասալիք ես, այդ մասին գիտեն, որ դու վախենում ես, եթե ես գազային ատրճանակով քեսնից 200 մետրի վրա մի կրակոց արձակեմ, պամպերսն էլ չի օգնի, այն ինչ կկատարվի քես հետ, դու թերուս ես, դպրոցում էլ գիտենք ինչպես ես սովորել, թե ինչպես ես ընդունվել ինստիտուտ և ինչպես ես դուրս մնացել, հիանալի տիրապետում եմ ամբողջ մանրամասնություններին, սակայն կարևորն այն է, որ այսօր դու մի ողջ ժողովրդի, ովքեր ունեն ազգային հերոսներ, ովքեր ունեն գիտնականներ, դրել ես ներողություն հիմարի տեղ։ Բոլորը այս պահին Հայաստանի Հանրապետությունում ապրողները, սիրելի Սփյուռքի հայություն և արցախահայություն, ասեմ, համատարած սովետիրում Հայաստանի Հանրապետությունում, ցանկացած ընտանիք մտնենք, անկախ սոցիալական կարգավիճակից, և բացենք նրա սահմանը, այնտեղ լավագույն դեպքում կգտնվի ջուր։ Որովհետև քաղաքացիները 4 ամիս շարունակ զրկվել են աշխատելու հնարավորությունից, սակայն պետք է վճարեն կոմունալ վարձավճարները, պետք է գնեն դիմակ, դիմակը անհրաժեշտ է փոխել 2 ժամը 1 այդ դիմակը, որը արտադրում է Նիկոլ Փաշինյանի մերձավոր ընտանիքի շատ լավ գիտենք թե ով, բիզնեսի միջոցով պարտադրել ես մեզ դիմակներ կրել, այսինքն մենք եթե գումար էլ ունենք, էլ պետք է ամբողջ օրը դիմակ կրենք, իսկ եթե դիմակը չենք փոխելու ձևական ինչ-որ սենց քո դնչկալի նման կամ քաղաքապետ աշխատող ծաղրածույի դնչկալի նման մի հատ պետք է դնչկալ կրենք, ապա ինչի ենք անում ես ամենը, դու հիմար ես, հասկացանք որ հիմար ես, բա ուր է կախարդական փայտիկդ, այդ ոչխարները, իրականում ոչխարը երբեմն նաև օգտակար կենթանի է, օգուտ է տալիս, բայց այն անձին, ովքեր այսօր պատգամավոր են աշխատում, պետք է այսօր հեռանան, ամոթ ունենան, նամուս, հայի թասիպ, ի վերջո կրում են հայկական ազգանուններ,
Ո՞վ է նրանց իրավունք տվել առանց որևէ ընդդիմադիր ելույթի։ Ո՞վ է նախկինում լրագրող են Բոյը Կարճամբյոնի մոտ, որ կանգնում է մի հատ ուրոդը։ Կարծեմ դա է բանը, հրապարակում ես սահմանադրական դատարանի մասին որոշումը եւ ինքն էլ գալիս էր, որ Կիրակի օրը ծեփել է իր պատերին կուսակցության նիստում, պատերին ու ասֆալտին։ Չեմ հիշում դրա անունը։ Վահագն Հովակիմյանը։ Ո՞վ է նա իր անցյալ կյանքով, որպիսի անկեցվածք, անցած ուղի, գիտելիքներ, հմտություններ, կարողություններ ունեցող արդարադատական արդարադատության դասի տարբեր աստիճաններ ունեցող դատավորների մասին որոշումներ ընդունի։ Եվ դեռ որոշում էլ ընդունեք, որ սահմանադրական դատարանը ինքը չի մասնակցելու սահմանադրական դատարանի վերաբերյալ քննարկումներին եւ չի վավերացնելու։ Դուք եք որոշում Հայաստանի Հանրապետության թեկուզ եւ ֆորմալ պաղպաղակուտողը, որ որպես նախագահ է ձեր կողմից ուղղորդված, ինչ ստորագրի թե չստորագրի։ Ինչի՞ եք վերածել Հայաստանի Հանրապետությունը։ Նիկոլ, հիմա դու լսի, ես քեզ ինչ եմ ասում։ Մեր երկրում կան թասիբով նամուսով տղեր, կան հայոհիներ, ովքեր անհանգստացած են Հայաստանի ներկա իրավիճակով։ Եվ Վենետիկյան հանձնաժողովի հաղորդագրությունը, փաստաթուղթը, որը որ դուք հարցում արել էիք, երեք հարց էիք տվել, սակայն հարցադրում պատասխանները ձեզ, քանի որ ականջահաճո չէին եւ ձեր շահերից չէին բխում, դուք դրանք փորձեցիք շահարկել եւ շրջանցել, սակայն այս պարագայում կանգնելու եք պատասխանատվության առաջ։ Հիանալի գիտենք, որ դու հոգեկան հիվանդ ես, շիզոֆրենիկ ես եւ գիշերները ցնորքների մեջ ես ընկնում։ Սակայն այս ամենը չի խանգարելու, որպեսզի դու կանգնես պատասխանատվության այն բոլոր ստոր արարքների համար, որին այսօր հանգեցրել ես Հայաստանի Հանրապետությունը։ Դուրս արի եւ շրջի, բայց դիմակ մի բաժանի։ Դուրս արի, շրջի, տես Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքը ինչպես է աղբի մեջ ողողված, բարիս բուն եւ փոխաբերական իմաստով։ Գնա մարզեր ու տես, թե ինչ ծայրահեղ աղքատություն է։ Մարդիկ ուտելու հաց չունեն։ Սով է, համատարած սով, հուսալքություն։ Մարդիկ երազում են ճանապարհները բացվի եւ արտագաղթեն։ Իսկ սա այն է, ինչի համար քեզ վճարում է քո կիրթ կառուցողական գործընկերը Ադրբեջանի Հանրապետությունից։ Այնպես որ, Նիկոլ, այն ինչը որ վերաբերվում է երեկվա ձեր կայացրած որոշմանը, դրա համար դուք պատասխան եք տալու։ Սահմանադրական դատարանի վերաբերյալ ձեզնից որևէ մեկը իրավունք չի վաստակել, որպիսի կայացնի որոշումներ։ Ովքեր են քո պատգամավորները, եկեք սկսենք այստեղից։ Իմ սիրելի հայրենակիցներ, ովքեր ապրում եք Սփյուռքում, Արցախում եւ Հայաստանի Հանրապետությունում, խնդրում եմ բոլորիդ ուշադրությունը։ Բոլորդ ինքներդ ձեր խղճի առջև մի ռոպե լռությամբ կանգնեք ու հարց տվեք. ով է Վահագն Հովակիմյանը։ Ով են մյուս բոլոր պատգամավորները, ովքեր այսօր իրավունք ունեն, երեք իրավունք էին իրենց վերապահել, կանգնելու եւ տարբեր կոճակներ սեղմելու։ Առանց որևէ հարցի քննարկման, առանց որևէ հարցի տրման, միայն կարծեմ Թակուհի անվան Թովմասյանը հարցը տվեց, իսկ հետո էլ դե բնականաբար չմասնակցեց քվեարկությանը։ Էնպես որ, Նիկոլ, ես հիանալի հասկանում եմ իրավիճակը եւ կոչ եմ անում մեր ժողովրդին, որպեսզի փնտրենք, գտնենք միասին այն կախարդական փայտիկը, որի միջոցով դու մեր երկիրը հասցրել ես այս իրավիճակին։ Մենք կարող ենք հեգնել, կարող ենք վատաբանել, չգիտեմ, ինչ ասես կարող ենք անել, սակայն իրողությունից փախնել չենք կարող։ Դու պետք է վերջապես ազնվության մի փոքրիկ նշույլ ունենաս, իսկ եթե չունես, դա մենք ես կպարտադրենք ու կկանչենք դեմ դիմաց կնստես ու կպատասխանես, ինչի ես ստորացնում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, այն քաղաքացիներին, որ լոզերդ գնալով կանգնած ճղղում է իր խոզի նման ու ասում է իր. Ընտրեք ինձ վարչապետ, ես կլինեմ վարչապետ, կամ Հայաստանի Հանրապետությունը վարչապետ չի ունենա։ Ինչի համար? Որ այսօր Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացու անձնագրիներ անվան տակ 3.5 միլիարդը գողանա իր մեր ֆոնդից։ Երբ որ ամբողջ աշխարհը պայքարում էր համաճարակի դեմ, ինչի՞ չէ իր այդ ամբողջ գումարը բաժանում Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներին։ Ինչու՞ չէ իր սահմանները փակում ու տիկնոջ ուտել արգելում Իտալիա գնալ, որտեղ կորոնավիրուսի ամենաթեժ խոցն էր։ Եվ գերում է իր վարակը տարածում է։ Մի հատ էլ դեռ ծաղրում ես, թե հունիսի 1-ին վարակվեցի, հունիսի 8-ին լավացա։ Անտիթելերս էսպես էր, անտիթելերս էնպես էին, դնչկալս լավը չէր, ճղղոցս լավ չէր լսվում։ Ո՞մ ես ծաղրում, այ տղա։ Ես կանրադառնամ էլ ինքներդ, մի քիչ բարկացած եմ, դրա մասին չես կարողանում։ Ինչ առաջարկներ ունեք։
տեսեք, ես ավելի այս բանին տիրող կ ինչպես որ Մահաթմա Գանդին ավկայնականը սպանեց, այնպես էլ որ շատ հնարավոր է, որովհետև ժողովրդական սպասումը երբ որ ահա որ շատ է, այնքան էլ շատ է լինելու եւ հուշկու է լինելու հիասթափությունը։ Իսկ հայի տեսակն այնպեսին է, որ թասիբով հայը ցույլ չի տա, որ որևէ անարժեք, ստոր, նենք, դասալիկ, թերուս, տգետ, որևէ արժե համակարգի չտիրապետող մի ինչ-որ գրիչով նյութ գրողը գա ու խափի։ Եվ նաև այս պահին, սիրելի հայրենակիցներ, ուզում եմ խնդրել բոլորիդ, խնդրել համախմբվել, անկախ նրանից, թե փիփերթ եք ուտում, թե պիցա եք ուտում, թե լոբովապուր եք ուտում, թե փողոցում բրդուճ եք ուտում հնդիկների ու պակիստանցիների հետ, թե մերժում եք Հայաստանի Հանրապետության օր ներկը, թե չեք մերժում օր ներկը, թե կարմիր շրթներկով քաղաքապետ եք ընտրում, թե չեք ընտրում, անկախ այս ամեն ինչից, բոլորս համախմբվենք, որովհետև թուրքը Փաշինյան ազգանունով մտել է Հայաստանի Հանրապետության կառավարություն եւ բոլորիս կեղեքում է։ Երբ որ դուք նայում եք ձեր երեխաների աչքերի մեջ, բայց օրվա հաց ու պանիրը չունեք տալու երեխաներին, Նիկոլը այդ ժամանակ ստանում է միլիարդավոր դրամներ, որովհետեւ կատարում է իր պատվիրատուի պատվերը։ Եվ այո, ես եղել եմ հենց առաջինը նրանցից, ովքեր որ ասում էին, որ Նիկոլի հետ չի կարելի ճանապարհ անցնել, Նիկոլը ստոր գործիչ է եւ խաբեբա։ Մարդ, ով չունի արժե համակարգ։ Չնայած որ եղել են նախկինում քննադատումներ հենց իմ եւ իմ թիմի ներկայացուցիչների կողմից որոշ անձանց, սակայն մենք հասկանում ենք, որ այդ անձին կունեցել են անցած ճանապարհ։ Իսկ Նիկոլի անցած ճանապարհը ուղղակի խայտառակություն է։ Էլ չեմ խոսում այն ազգանունի արմատի մասին, որը հենց կրում է պարոն Նիկոլը։ Նիկոլ հերացիր եւ հակա Նիկոլ վանկարկումները շուտով լինելու են համատարած եւ բոլորս համախմբվելու ենք։ Կոնկրետ մեր թիմը այս շաբաթ արդեն գործնական քայլերով հանդես կգա եւ բոլորը տականատես կլինեք, թե ինչպես պետք է համախմբվենք, եթե իրականում անհանգստացած եք։ Իսկ եթե անհանգստացած չեք, ուրեմն վերցնում եք հպարտ քաղաքացու անձնագիրը եւ Նիկոլի ասած ուղությունն եք ընտրում։ Էլ ինչ պիտի անի Նիկոլը, որ մենք հասկանանք, մեր երկիրը վերջնագծին է, անդունդի եզրին է եւ մեկ ցատկ առաջ կործանում, մեկ ցատկ միավորում, համախմբում եւ բոլոր դասալիկներին, բոլոր նրբիրան, հեզաճկուն, այդ մանիկյուրով լաքած մատերով պատգամավորներին ու ավականիներին քաղաքապետի գլխավորությամբ հայ տղամարդ, ով կարմիր շրթներ կերկսում, ով ցանցավոր զուգագուլպա է հագնում, ով ծռմռված բարեր է օգտագործում եւ աղավաղում Հայաստանի Հանրապետության մատխաշ սերնդին։ Ով են սրանք։ Մենք սրանք պետք է մերժենք օր առաջ։ Իմ խնդրանքը, հորդորը, կոչը, որպեսզի բոլորս համախմբվենք, միավորվենք եւ մեկ բռունցք դառնալով դուրս նետենք այն աղբը, որը կոչվում է Նիկոլ Փաշինյան։ Շնորհակալություն։